Գիտեք, երևի թե եթե ելույթս քիչ առաջ լիներ մի քանի այլ շեշտադրումներից կսկսեի, բայց հաշվի առնելով, որ ինձնից առաջ ելույթ ունեցող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը վերջին տարիներին ես չեմ կարծում նույնիսկ, որ հենց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները ունենան այլ կարծիք, նշված անձը ատելության խոսք տարածող է։ Ատելության խոսք տարածող է։ Հասարակությանը պառակտող հայտարարություններ անող։ Ընդհանրապես անընդունելի վարքագիծ է դա ըստ էության։ Այն, որ դա իրավական հետևանքներ պետք է առաջացնի, միանշանակ է։ Բայց եթե չեմ սխալվում, նույն նշված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը մշտապես առնչվել է այնպիսի իրավիճակի հետ, որ հանդիսանում է սեփականատեր մի լրատվական կայքի, բայց որին հնարավորություն չի լինում նույնիսկ զրպարտության հայց ներկայացնելու, որովհետև քողարկում է իր սեփականատեր լինելը։ Ես առաջարկում եմ, որ մյուս ելույթը նշված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը բացահայտի իր առնչությունը հայտնի ֆեյք մի կայքի հետ, հստակ արձանագրի իր առնչությունը դրա հետ եւ բացահայտի դրա դեմ իրավական գործիքակազմի իրացման մեխանիզմները։ Իդեպ, ես հիշում եմ, կարծես հենց երեկ էլ խոսքեր չէ գնում զրպարտության հայցերի եւ այլն, ձեր դեմ քանիցս կարելի է զրպարտության հայցեր ներկայացնել, բայց դուք բացահայտեք, որ դուք եք այդ կայքի սեփականատերը, դրա բոլոր բովանդակության պատասխանատուն։ Բայց նաեւ կարծում եմ ինչն է պետք հաշվի առնել։ Այս ամբիոնից եւ այս նիստերի դահլիճում գործում է հետեւյալ կանոնը. վիրավորական արտահայտությունները թույլատրելի չեն։ Վիրավորական արտահայտությունները թույլատրելի չեն։ Եկեք երրորդ անգամ ընդգծենք, վիրավորական արտահայտությունները թույլատրելի չեն։ Հիմա ուզում եմ հասկանամ ազգային ժողովի պատգամավորը, որը օրինակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների ելույթների տրամաբանությամբ երդվել է ոտնկայս, օժներգի ժամանակ ձեռքը դրել է սրտին, բա ինչի համար այս տարական կարգը հնարավոր չի լինում պահպանել, առանց վիրավորական արտահայտությունի անձը եթե չի կարողանում քաղաքական խոսք ասել, ուրեմն ազգային ժողովում թող չլինի, կամ թող խոսք ասի առանց վիրավորական արտահայտությունների։ Հիմա իդեպ, երբ խոսում եք երդվելու արարողակարգից, ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքը գիտեք, որ փուլում է նախատեսում երդվելու գործողությունը։ Կոնկրետ գործողություն կա, որ նախորդում է երդվելուն։ Դրանք են ամենայն հայոց կաթողիկոսի եւ հանրապետության նախագահի ողջունի ելույթներին են հաջորդում։ Հիմա մի բան կարող է ես եմ շփոթվում։ Օգոստոսի 2-ին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ. Վեհափառ հայրապետը ելույթի իրավունք չի ունեցել այս նիստերի դահլիճում։ Դուք պատասխանատուները, իդեպ ես կդժվարանամ հիմա հստակ մատնացույց անել, թե ով է եղել պատասխանատուն, բայց փաստը այն է, որ այդ մասով կարգի խախտում տեղի ունեցել է։ Այն, որ երդման, տեքստի, բովանդակության այդ կտորը իսկապես իրավական առումով, եկեք տենց շատ չբարձրաձայնենք։ Երդման տեքստի պարտադիրության մասով եւ դրա իրավական հետևանքների մասով իսկապես երևի թե առաջինը պետք է օրինակ Տիկին Ղազարյանը կամ երևի թե ազգային ժողովի նախագահությունը հետևողականություն ցուցաբերի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում կա պաշտոնավարող դատավոր, ով գտնում է, որ եթե ազգային ժողովի պատգամավորը 8-րդ գումարման պատգամավոր է եղել, 9-րդ գումարման պատգամավոր լինելու դեպքում որևէ այդ գործողությունների կարիք չկա։ Ինքը մեխանիկորեն շարունակում է լինել պատգամավոր։ Նշված դատավորը բացահայտեմ, դա Կարեն Վարխոյանն է։ Իդեպ նույն 2008 թվականի ժամանակահատվածում մենք առնվազն խոսել ենք մնացական Մարտիրոսյանի մասին, գաղտնազերծվել է մեկ կին դատավոր, որի անուն ազգանունը կպարզենք հնդացս, բայց նաև բացահայտենք Կարեն Վարխոյանին, որովհետև Արթուր Սարգսյանը այստեղ նստած չէ մեկ պատճառաբանությամբ, որ Կարեն Վարխոյանը գտնում է, որ եթե անձը 8-րդ գումարման պատգամավոր է, պատգամավորի թեկնածու է դառնում եւ կրկին ստանում է ժողովրդի քվե 9-րդ գումարման պատգամավոր լինելու,
Դա ավտոմատ падգամավորի կարգավիճակի պահպանում է, շարունակական ինստիտուտ է։ Հիմա օրինակ դուք խոսում եք երթվել չերթվելու մասին, ասում եմ կոնկրետ դատա որ կա, որ ասում է դա ընդհանրապես նշանակություն չունի։ Մյուս հանգամանքը։ Մենք խոսեցինք երեք բավականին կարևոր հարցի մասին, ափսոս գործընկերով երեք այդ հանգամանքը ընդգծեց, մենք խոսում էինք, որ պետությունը էֆեկտիվ կառավարիչ չէ։ Պետական համակարգը էֆեկտիվ կառավարիչ չէ մասնավոր ընկերությունների կամ պետության կողմից, այսպես ասած, մասնաբաժին, փայ, այսպես ասած, ձեռք բերելու գործընթացը եվրոպական երկրներում ընդունված մոտեցում չէ եւ այլն, հակադարձում եղավ Շվեդիայի օրինակով։ Շվեդիայում իդեպ ոչ թե նոր է եղել, որ պետությունը մասնաբաժիններ է ձեռք բերում, այլ իրենց տնտեսական մոդելը այդ տրամաբանությունն է ունեցել ու վերջին տարիներին հետ են գնում այդ տրամաբանությունից, պետական կառավարումից հանձնելով մասնավորին։ Բայց ես որոշեցի իսկապես օգտագործել ժամանակակից գործիքները, հարցրեցինք արհեստական բանականությանը։ Շվեդիայում Ռոմանոս Պետրոսյանը կարող էր լինել օրինակ որևէ մի պետական մասնակցությամբ ընկերության կառավարիչ։ Պատասխանը ոչ թե այն տրամաբանությամբ էր, որ իհարկե երբեք ոչ, այլ այն տրամաբանությամբ, որ քանի որ վերջինս քաղաքական գործունեություն իրականացնող է, չի կարող լինել։ Հիմա այստեղ մենք գալիս ենք մի շատ հետաքրքիր իրավական հարցի։ Մենք պետք է ի վերջո խոսենք ապագայի տեսլականի մասին, չէ՞։ Հիմա պատկերացրեք, եթե մասնավոր ոլորտներում պետության կողմից մասնակցություն ունեցող դեպքերում կառավարիչներին լինեն իրական չափորոշիչներ։ Իրական, օրինակ, քաղաքական չեզոքությունից մինչև արհեստավարժության պահանջ։ Քաղաքական չեզոքությունից մինչև արհեստավարժության պահանջ։ Այդ դեպքում գիտեք, չէ՞, որ օրինակ Վահագն Հովակիմյանը չէր կարող լինել ԿԸՀ նախագահ, դրանից բխող բոլոր ստվերումով ընտրական գործընթացի վրա։ Կամ օրինակ Վլադիմիր Վարդանյանը չէր կարող սահմանադրական դատարանի դատավոր լինել։ Եվս, եթե այդ չափորոշիչները մշակվեն, բայց իդեպ մի հետաքրքիր հանգամանք, պատկերացնում եք տարիներ առաջ դուք պատկերացնեիք սիրելի հայրենակիցներ, որ քաղաքացիական պայմանագիրը իր հակադարձումներում պետք է պաշտպանվի այն մոտեցումներով, որի դեմ պայքարել է։ Դուք գիտեք, որ ելք խմբակցությունը այնտեղ նստած ժամանակին 2018 թվականին քննադատում էր հենց սահմանադրական դատարանի կազմավորման հարցերը իբրև քաղաքական պատկանելիության կոնտեքստում եւ հենց նույն քաղաքացիական պայմանագիրը ընտրեց դրանից ավելի ցայտուն օրինակ։ Ապագայի տեսլականը դրա մասին պետք է լինի։ Լինեն չափորոշիչներ, հարգվեն այդ չափորոշիչները եւ դա է լինելու իրականում մեր հայրենակիցների համար տեսանելի արդյունքը։ Գործընկերներից մեկն էլ կարծես եւս ներկա չի։ Ապոկալիպտիկ կանխատեսումներ էր անում ուժեղ Հայաստանի վերաբերյալ, չզլացավ նույնիսկ իմ անունն էլ հիշատակեց, Նարեկ Կարապետյանի անունն էլ հիշատակեց։ Ես պարզապես մի հետաքրքիր վերլուծություն ունեի, երբ լսում էի այդ խոսքը, որ հաճախ լինում է, չէ՞, թե մի բանից ինքդ հոգեբանորեն վախենում ես, օրինակ, չգիտեմ, խմբակցության կայունության դեֆիցիտի կամ հնարավոր քաղաքական փոփոխությունների, որովհետև խորհրդարանական կառավարման համակարգը միջազգային փորձում, եվրոպական փորձում, թեև 5 տարի ժամկետով ընտրություններ են լինում, բայց ընթացքում հաճախ փոփոխություններ են լինում։ Իմ կարծիքով նշված գործընկերը հենց վախենում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության կայունությունից։ Բայց մի բան իմ մասով ասեմ, որ այո, եթե գործընկերը այդ ժամանակ տեսնի այդ փոփոխությունները, ես կլինեմ նստած այս նիստերի դահլիճում, ցանկացած իրավական հարցովել կամ այլ բնույթի պատասխանները կտամ։ Այդ թե արդյոք նշված գործընկերը եւ այլ գործընկերները այս կողմում նույն կայունությունից կունենան, այդ ժամանակ էլ կխոսենք։ Աստված բոլորին պահապան սիրելի հայրենակիցներ եւ թող իսկապես բարեկրթությունը ողջամտորեն ենթադրում է վիրավորական արտահայտություն չլինի։
Այժմ կանոնակարգն էլ է դա ասում։ Շնորհակալություն։